կաթողիկոսն արդյոք երեխա ունի, թոռ ունի եւ այլն։ Պարզաբանենք իր սթափության աստիճանը։ Ինչի ներքո է անում, արդյոք ինչ որ բաներ է օգտագործում, չի օգտագործում, դա պետք է պարզաբանվի։ Բժիշկները պետք է զբաղվեն, երբ որ մայրաթոռը, իմիջիայլոց մայրաթոռի հայտարարության մեջ մի այսպիսի տող կար, որ իրավասու մարմինները զբաղվեն իրենով, ես ներկա չեմ եղել, բայց գիտեմ, որ կամ մտածում եմ, որ հավանաբար եղել է արտահայտություն, որ բժիշկները պետք է զբաղվեն, սխալ է թարգմանվել իրավապահ մարմիններ, այսինքն սխալ է վերարտադրվել իրավապահ մարմիններ, իրավասու մարմիններ, այսինքն դրանք հոգեբույժներն են, բժիշկներ են, տարբեր աստիճանի ստուգումներ իրականացնողներն են, ինչպես նաև անվտանգության ծառայակիցներ տարբեր։ Եվ ասում եմ, ես պետք է պարզաբանել, ինչ սթափության ներքո է գործում, արդյոք հոգեմետ ինչ-որ բաները օգտագործվում են, թե չէ, պետք է պարզաբանել դա։